Իրլանդիա Հայաստան խաղի ավարտից հետո ինտերնետը հեղեղված է ֆուտբոլային գիշերվա մասին տարբեր կարծիքներով, լուսանկարներով եւ տեսահոլովակներով։ Facebook սոցիալական կայքում բացված խմբերի միջոցով երկրպագունները դժգոհություն են արտահայտում երեկվա խաղից։ Ակտիվ քննարկումներ են ծավալվում, իսկ դուք արդեն հասցրել եք Հայ Հոել Իդուալդե Գոնսալեսին խմբում, ինչպես նաեւ հայ ֆուտբոլիստների անձնական կայքեջերում։ Իրլանդիա Հայաստան խաղին անդրադարձել է նաեւ միջազգային մամուլը։ The Independent-ը գրում է, որ Ջովանի Տրապատոնիի տղաներն առաջ են ընթանում դեպի դաժան հաղթանակ, սակայն սա ավելի շուտ հայկական ողբերգության պատմություն էր, քան իռլանդական առավելության։ BBC-ի կայքը գրում է, որ Իռլանդիայի հանրապետության հարձակվող Սայմոն Քոքսը խոստովանել է, որ գնդակը կպել է իր ձեռքին մինչև հայաստանցի դարպասապահ Ռոման Բերեզովսկու հարձակումը Եվրո 2012-ի նախընտրական խաղից՝ տուգանային հրապարակից դուրս գնդակին ձեռքով դիպչելու համար։ Քոքսն ավելացրել է, որ իր կարծիքով գնդակը չի կպել Բերեզովսկու արմունքին հրապարակից դուրս, չնայած նա նույնպես մյուս խաղացողների հետ միասին բողոքել է կանոնների խախտման համար։ Բրիտանական The Telegraph-ը անդրադառնալով Իռլանդիա-Հայաստան խաղին գրում է, որ միայն Տիերի Անրին չէ, որ վայելում է հաջողության մի պաստառ ձեռքով գնդակին հպման համար։ Հիմա Իռլանդիայի Հանրապետությունը գիտի, թե ինչ է նշանակում օգտվել պաշտոնյաների սխալից այն բանից հետո, երբ արդեն ապահովել են իրենց տեղը Եվրո 2012-ում 10 հայաստանցու գնով։ Գազետարուն գրում է, որ խաղի որոշիչ պահը դարձավ այն, որ Բերեզովսկին դուրս եկավ տուգանային հրապարակից և իբրև խաղաց ձեռքով, փորձելով կանխել գնդակը, որից հետո մրցավար իսպանացի Գոնսալեսը հեռացրեց դարպասապահին դաշտից։ Չնայած որ դա ավելի քան վիճելի պահ էր, հավանաբար դաշտի տերերին փոխհատուցվեց կոնֆլիկտային հանդիպման համար ֆրանսիացիների դեմ աշխարհի առաջնությանը 2010 թվականին։ Այդ ժամանակ, երբ Անրին ձեռքով ուղարկեց գնդակը դարպաս, իռլանդացները չմեկնեցին Աֆրիկա, գրում է գազետարուն։